մեն որովհետև ըստ ոքի բախի մտնոլորտա տոտալ բախի մտնոլորտա դպրոցում որովհետև բոլորը ահաբեկված են Արտիկի թիվ 4 դպրոցի ուսուցիչներն են ամենաշխատանքային օրն այստեղ կրբով ու պահանջներով է սկսվում Պարոյա հոգեբանական մտնոլորտը խաթարված է արդեն մի քանի ամիս իրավիճակը դպրոցում լարված է Կարո՞ղ եք մտնոլորտում աշխատել ես չեմ կարող իմ անձը տրորել դիրավորել ես չեմ կարող Մանկավարժները 2 ամիս աշխատավարձ չեն ստացել, մեղադրում են տնորենին, որը պաշտոնը նախորդ տարվա օգոստոսից է ստանձնել։ Վերջինս ուսուցիչներին խոստացել էր ջերուցման սեզոնն ավարտելուն պես վճարել պարտքերը, բայց հիմա ուսուցիչները պնդում են, որ տնորենը հրաժարվում է վճարել։ Մենք էլ խնդրեմ առաջ չենք կանգնել։ Նորմալ ստացել ենք մեր աշխատավարձը։ Ես կարծում եմ Քանի ամիս չեք ստացել աշխատավարձը։ Դեկտեմբերին, դեկտեմբերն ու հունվարի կեսը չենք ստացել։ Մենք դեկտեմբերին ժողով արեցինք դպրոցում ընդհանուր ժողով, մենք համաձայնություն տվել ենք, որ կիսատ վճարվում են աշխատավարձները։ Այն պայմանով, որ հետո ջերմուսման սեզոն ավարտելուց հետո տան դեկտեմբերի մնացած մասը։ Մեթոդ միավորումը չպետք վճարվի, գրավորը չպետք վճարվի, մենք մեր կամքով ենք դա արել։ Որ չկա ոչինչ, ի՞նչ ենք, չկա այս մի քանի ամիսը յոլագը գնանք։ Բայց այդ կանից հետո նորից հաշվապահանում են 140,000-ի պաշտ կունենք։ Որ աշխատավարձի մասով հետ պահում եղել, որ ջերուցման սեզոնը վերջանանենք ստանալու ենք, դա է միակ խնդիրը։ Որ իսկ պահին ջերուցման սեզոնը վերջացելու ուզում ենք մեր գումարները։ Բնականաբար բացվում մյուսները մեզ էլ ես։ Չէ, մեզ չէ, որ մենք ստացել ենք մեկը չէ, ոչ մենք չեն ստացել։ Ոնց չէ։ Պատճառաբանվել ինչու՞ չի տրվել, մի չստացողն էլ ես եմ եղել, մեկը տնորենը ու ընդհանրապես ամբողջ դպրոցի աշխատակազմը աշխատավարձը ստացել։ Անձնական ոչ մի բան չկա, ես էլ ունեմ այդ գումարի կարիքը, որ ես էլ չեմ ստացել այդ գումարը։ Ես դիմել եմ բազմաթիվ բարերարների, խնդրել եմ աջակցություն և մինչև այս պահը սպասում եմ պատասխանի։ Պարզվում է Արտիկի թիվ 4 դպրոցում պարտքերը դեռ նախորդ տնորենի ժամանակ են կուտակվել։ Ներկայիս տնորենն էլ որպես իրավահաջորդ պարտավորվել է վճարել։ Դպրոցը մեծ չափով ֆինանսական պարտավորություններ ունի Գազպրոմ ընկերությանը։ Ծախսած գազի դիմաց չեն վճարել ընկերությունն էլ ստիպված դատի է տվել։ Ինձ էլ դուր չի գալիս, որ ես դպրոցը ընդունել եմ պարտքով, 2,600,000 պարտքեր, որ ես դպրոցը ընդունեցի, եւ ես որպես իրավահաջորդ չէի կարող չընդունել, որովհետեւ դա դպրոցի պարտք Եվ այս հարցը գտնվում է նաև իրավապահ մարմինների տիրույթում։ Ուսուցիչներն ասում են ամբողջ ձմեր դպրոցում նորմալ ջերմաստիճան չի ապահովվել։ Ուսուցչանոցն ընդհանրապես չի ջեռուցվել, նաև սուրճ խմելն ու սնվելն է արգելվել։ Ժողովուրդ դպրոցում դասարաններում 12 աստիճանից վարձը ջեռուցում եղել է։ Այն էլ 12 աստիճան։ Ջեռուցումը չի ապահովել դասասենյակներին։ Մենակ տնորինն ու փոխտնորինն է կարելի այդ սուրճ խմել, մեզ չի կարելի ընդհանրապես այդ ցրտի Մեր նկարահանման պահին տնորենը փորձեց իրավիճակը պարզաբանել, բայց ինչպես միշտ ընդհանուր լեզու չգտնելով լքեց ուսուցչանոցը։ Եթե ամբողջ կոլեկտիվը կգա, ես նա կխոսեմ։ Իրենք այս փողոցների ամբողջ սուբյեկտիվ կարծիքով այդ երբ փողոցավորները ունենան ճիշտ աշխատելա, ոչ երբ Տիգին Խաչատրյանը իմանա, որ տարվա վերջում է մայիսին իր ծրագիրը ավարտելու, ոչ թե մարտին։ Նա ճիշտ գնում ծրագիրը Տնորենն էլ ձեռքի տակ փաստաթ խթեր ունի պարտքերի գոյացման ու անօրինականությունների մասին։ Խիստ վերաբերմունքն էլ կապված է դպրոցում կարգ ու կանոն հաստատելու հետ։ Ուսուցչական կազմը դիմել է կրթության գիտության նախարարություն, սակայն իշխանապահությունից հետո նամակները մնացել են անպատասխան։ Հիմա նրանք պահանջատեր են ակնկալում են, որ աուդիտ անցկացվի ու խնդիրները լուծելու օպտիմալ տարբերակներ մշակվեն։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր